tamam, kafanın cıvık diyarını alacaksın. Aslında bir akşam da tamam olacağını özgür ki, bir de kar pastırma gibi bir durumda alacaksın. Nasıl çoruk getir onu hapis kalsın. Artık arzana bir mehendim galiba, da para geçiyor. Durdum ya zamanlar, bir de kar pastırma özgür ki, bir de kar pastırma gibi bir durumda sahnanın ve Եթե գալու եմ ախնական դատարանների ընթացքում դատարանը քննարկման առարկա է դարձնում միջդատական վարույթում նվադրյալ ընդհանուր կիրառված խափանման միջոցը վերացնել փոփոխելու դրա ժամկետը եւ կառավարելու հարցը իսկ եթե կիրառված չի եղել այն կիրառելու հարցը քաղաքական դատարանության ուղղությի Եթե գալու եմ դատարանում 43-րդ ուղղացի 2-րդ մասի 2-րդ կետը 43-րդ ուղղացի իշեցնում որ դատարանը մեծ համբուժության հրապարակեցի քանի որ նման ընթացակարգ նախատեսված է դրա ունեցած իրավունքների եւ պարտականությունների վերաբերելի որը մասնավորապես 2-րդ մասի 2-րդ կետը նախադրյալը պարտավոր է չխոչում դեր քրեական վարույթին այդ ուղղում ամենի չմիջամտել ապացուցման գործընթացին նույն օրենս գրքի քրական դատավարության ուղեցգրքի 115-րդ ուղղվածի համաձայն խափանման միջոցներ են կալանքը եւ այլ դրանքային խափանման միջոցներ ուղղվում են նաեւ դրա պաշտոնավորման կասեցում բացակայելու արգել դիրաշխավորություն նաեւ որոշ դեպքերում ներդաստիճական սկողություն զինվորական սկողություն եթե դա 116-րդ ուղղվածի 116-րդ ուղղվածը սահմանում է, որ խափանման միջոց չի կարող կիրառվել, եթե բացակայում է մեղադրյալի կողմից իրեն վերագրվող անցանքը կատարելու մասին հիմնարկում կասկած, խափանման միջոց կարող կիրառվել, եթե դա անհրաժեշտ է, արդեն թվարկված են հիմքերը, պահուստը կանխել, անցանք կատարելը կանխել և մեղադրյալի կողմից իր վրա իրական ունեցած գրքով կամ դատարանի որոշման դրված պարտականությունների կատարումը ապահովելու համար 115-րդ ուղղվածը նույնպես գրքի նախատեսում է, որ կալանքը կարող է կիրառել միայնային դեպքում, երբ այլ դրանքային խափանման միջոցների կիրառում է ստուգակեցի դրանք, անբավարար է քրեական դատավարության ունես գրքի 116-րդ ուղղվածի 2-րդ մասի պատանդի 2-րդ մասի պահանջների կատարումը ապահովելու համար։ Նշված նորմերի վերելուցից հետո տեղեկացնեմ, որ քրական գործում արտադերեկատվության համաձայն խափանման միջոցի կիրառվել նախաքննության ընթացքում վարի իրականացնող նախագիծը համապատասխան բժշկություն է ներկայացրել և դատարանը խափանման միջոցի կիրառել նշելով որոշակի հիմքեր, իսկ վերջում ներկայացնելով խափանման միջոցի ժամկետը նշել է, որ փախուստի անհատականությունը արկա չէ, որ անցան կատարելու անդրադառնականությունը արկա չէ, որ որպես նշվել է նման վարույթի խոչընդոտելու անհատականությունը, ազդեցություն գործադրելու անհատականությունը, որը անհատում չէ քիչ առաջ թվարկված հիմքերի 3-րդ կետին։ Քրական գործի հիմքերով, մասնավորապես մեղադրական եզրակացությունը նշված ապացույցներով, դատարանը գտնում է, որ կարող է հիմնավորված համարվել կամ հիմնավորվել այն կասկածը, որ մեղադրյալ Պետի Քչալանյանը ենթադրաբար կարող է կատարածել մերսադրված հանրային մտադրողի առարկը եւ կարող է առաջություն ունենալ դեպքի այլ կերպ ասած արկա է հիմնավոր կասկած համաձայն մեղադրական եզրակացության ու նշված դեպքերի եւ ինքնուրույն թվարկված անդամանքների մեղադրյալ կողմից իրեն մերսադրվող հանրային մտադրողի առարկը ենթադրաբար կատարելու վերաբերյալ։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ է փաստել, որ քանի դեռ չէ հետազոտվել գործի դիտերը, հիմնավոր կասկածի արկայության մասին, առավել մանրամասն դատողություններ անել այս պահին, դեռ չի դարձել չի հետազոտվել պատանդային, առավել մանրամասն չի ներկայացում այս ծավալում։ Միաժամանակ դատարանը արձանագրում է, որ բարձրի ավանականությունը առ այն, որ մեղադրյալ ազատության մեջ գտնվելու պարագայը կարող է խախտել քրեական դատավարության ուղեց գրքով իր վրա դրված քրեական վարույթին չխոչընդոտելու, այդ թվում ապացուցման գործընթացին ապօրինի չմիջամտելու պարտավորությունը, իսկ այլընտրանքային խափանման միջոցների կիրառումը անբավարար է քրեական դատավարության ուղեց գրքի 116-րդ ուղղվածի 2-րդ մասի պահանջների կատարումը ապահովելու համար, ուստի արկայ է մեղադրյալի նկատմամբ խափանման միջոց
կավան իրավելու իրավաչապության իրավաչապ պայմանները։ Այդ պարագայում դատարանը որոշում է Մեղադրյան Ավետիք Չալաբյանի նկատմամբ, որպես կապանամիջոց կիրառել կալանք 3 ամիս ժամկետով, կալանքի սկզբա աշխելով նրան ավելանքի վերցնելու պահից, որոշման դատարում անձնարարել ոստիկանության կենտրոնական պարագայում և Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության համապատասխան հրակատարողական հիմնարկումը։ Որոշումը կարող է բողոքարկվել յուրաքանչյուրական դատարան ստանալու պահից 10-օրյա ժամկետում։ Նախատեսված է 3-օրյա ժամկետում որոշման տրամադրումը, այդ ժամկետում պաշտաշխարհով որոշումը կտրամադրվի դատավարության մասնակիցներին։ Դատարանը անցնում է համաձայնեցման հարցի կամ համագործակցության հարցի վերաբերյալ արդյունքնությանը արձանագրում է, որ նման հարց նման միջնորդություն չի ներկայացվել և այդ հարցը անգամ չգիտեմ որտեղ է սկսել իմ առաջությունը, որտեղ որտեղ ես սկսել, սկսեմ սկզբից անում, էլի մարդից ասած ձեր որոշումը այնքան աղերջություն էր քննարկված ուրեմն հանգամանքների հետ, որ պարզապես կարելի է մեկ բառով նշել ապօրինի որոշումն էր, բայց այնուամենայնիվ անհատական։ Նախ վարորդ իրականացնող մարմինը ինքը գտնում է, որ ուրեմն վերաբը ունակ է ապահովելու ավետարանչականի ուրեմն արժեք բարգից։ Հետո Հանրային Մեղադրողի ինչ է գտնում վարորդ իրականացնողը։ Հանրային Մեղադրողը Հանրային Մեղադրողը ես էլ եմ շփոթել ճիշտ ասած ձեր որոշումից, խնդրում եմ ներողամուտքը։ Ամենօրս ենք որոշումներ չենք տեսնել։ Մեր կողմից մատնանշված որևէ հիմնադրման դատարանը քննադատում։ Պաշտպանության դատարանը սա որևէ դեպքն է, սա կարևորությամբ ամենակարևոր հարցն է մեր կարծիքով նախնական դատարանների առարկան հանդիսացող քննարկման հարցերից, որի վերաբերյալ մենք պարտաճանաչոր ենք գնում ներկայացնում ենք միջնորդության հիմքում ընկած փաստական բազմաթիվ հանգամանքներ, այդ հանգամանքներից որևէ մեկի դատարանը չի արդարում, վերջում ընդհանրապես պնդում է անում, որ դատարանը գտնում է, որ արկա է բարձր ռիսկ օջնդորման և գտնում է, որ կարանք ընկերը։ Պաշտպանության դատարանը այն, որ հիմա դուք գրավոր կարգով դատականակ չեք կայացնում, դա չի նշանակում, որ ձեր որոշումը պետք է լինի չպատճառաբանված։ Մեր կողմից վկայողված որևէ հանգամանքի դատարանը չարադարձավ։ Դատարանը չարադարձավ այն հանգամանքին, որ նույն քրեական դատավարության օրենսդրույթի համաձայն ազատության մեջ հայտնված ուրեմն Մեղադրյանին կրկին կանոնավորելու համար շատ էական ու կոնկրետ փաստական հանգամանք է։ Այս դիրքորոշումը կա եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպերում եւ մեր հայերի դատական պրակտիկայում։ Դատարանը Ավետիք Չալաբյանի գործով, ասեն որևէ անգամ իմպրովիզացիա է անում, առանց որևէ պաշտպանված հիմնավորման, ի վնաս Մեղադրյան Ավետիք Չալաբյանի կայացնում որոշում, այն բանով, ուրեմն այն հանգստությամբ, որ սա սովորական երևույթ է, ասում է հաջորդ հարցերի քննարկման։ Պաշտպանության դատարանը ինչի քննարկման առաջա չդարձավ ձեր կողմից այն հանգամանքը, որ Ավետիք Չալաբյանի կալանավորման ընթացքում և կալանավորումից հետո և կալանավորումից առաջ, ի դեպ, հաստատի արգելակի վերցնելուց առաջ Ավետիք Չալաբյանի կողմից խոչընդոտման որևէ ակտ տեղի չի ունեցել, որևէ հաստական հանգամանք չկա։ Ի սկզբանե կարգել էր կանխատեսական բնույթը։ Մեր հույսը ունեն, որ նախաքննությունը ավարտվելու պարագայում, երբ որ բոլոր ապացույցները այս Մեղադրանքի կողմի գործ ենքան ամուր ապին դա, որ Մեղադրանքի կողմը որևէ խնդիր չունի, պինդ Մեղադրական եզրակացություն ա բերել, դե որ պինդ Մեղադրական եզրակացություն ա բերել, տաղտնել դրել ա, ուրեմն այն բավարար ապացույցները, որը բազմակողմանի քննության արդյունքում ինքը իր հայտ ա բերել, այլ կարանավորման դիմաց չկա։ Դատարան ընդհանրապես չարադարձրել հարցին, որ պարոն Հակոբյանը նշեց։ Մասնակի ապա քրեական ակտիվության արդյունքում և հանրային վտանգավորությունն ա նվազել Ավետիք Չալաբյանի մերսակերպող առաջ։ Եվ բացի այդ, մենք գիտենք, որ սահմանադրությունը ասում անձի վիճակը վատարացնող օրենքը հետադարձող չունի։ Մենք խնդրեցինք քննարկման առարկա դարձնել, չէ՞, որ պատիժը արգելված է նոր քրեական օրենսդրույթի 236-րդ կոդվածի 2-րդ մասով նախատեսված առավելագույն կիրառելի չէ Չալաբյանի պարագայում։ Ինչի՞ որտեղ Չալաբյանին այս պահին Մեղադրական եզրակացության հիմքում ընկած Մեղադրյակի
5 հանդիսացող նորմը, 1-ի 1 համակունիմա նախ քրական օրենսդրությունը 163-րդ հոդվածի 3-րդ մասում նախատեսված առարկ, որ է նույն առարկի հասարակ մասն է, որի առավելագույն պատիժը 1 տարի է։ Դատանի հետաքրքիր չէ հարցը քննարկման առաջադրած։ Ավելի չարակրանը ընդհանրապես անհապաղազատման ենթակա է, եթե լիներ այս պահին կարագին։ Իսկ ավելի չարակրանին իմ ասած ես վերլուծության համատեքստում կարանավորելը, որովհետև ելեմ ասում, նոր քրեական դատավարություն, եթե հրավարություն տալիս է ոչ մեծ հանցանքի համար առանց ժամանակային սահմանապահման կարգի իրարու։ 5 քրեական դատավարության օրենսդրությունը հնարավորությունը չէ տալիս։ Նոր քրեական դատավարության ու օրենսգրքի ուժի մեջ մտնելու պարագայում ձեկավորվելու սահմանադրության համապատասխան նորմով նոր քրեական դատավարության այդ պատրաստող ուրեմն կարգավորումը չարադանի նկատմամբ իրարանցի չպետք է լինի։ Առնվազն տարօրինակ է, որ այն ժամանակ, երբ որ ուրեմն 5 օրենքը պետք է իրարենք քրեական գործի հարուցման օրինականության համար, չգիտեմ, որ քրեական հետապնդում իրականացնող մարմինների թույլտված ապահովությունների համար 5 քրեական օրենսդրություն իրարելի, բայց այս չարադանի նկատմամբ խախտման միջոցը սահմանափակված լինելով օրենքով պայմանավորված նախկին քրեական դատավարության, այս ժամանակ նախկին քրեական դատավարության օրենսդրությունը իրարելի չի։ Դատան ընդհանրապես չարադարձավ այն հանգամանքին, ընդհանրապես չարադարձավ այն հանգամանքին, որ նոր էական հանգամանք պետք է լինի, որը հայտի չէ չարադանի ազատ արձակման պահին։ Էական չի, ով ազատ արձակել։ Ազատ արձակվել օրենքի ուժով իրավասուրումն հիմնարկի տնօրենի որոշման, թե քրեական հետապնդում իրականացնող մարմնի որոշման։ 5 օր ավելի չարադարձան ազատության մեջ է, 170-100 բարձր զարգերական ճնշումը վերել, մեդիան ասում է, կարի հետաձգեն պարոն Չարադյան, որովհետև քո վիճակը դատի գնալու վիճակ չի, ասում է, չէ, ես պարտավոր եմ, ես պետք է գնամ դատական նիստի։ Իմ պատճառով թողը դատական նիստը բանջարի։ Այդ հանգամանքը քննարկման առարկա չի դա ասում, դատանը վերացական դատողություն անում, գտնում ենք, որ ծայրահեղ ռիսկ կա խոչընդոտման։ Մի հատ այնպես փաստական հանգամանք դատարանը պատվաժան դատարան։ Դու որևէ փաստական հանգամանք անգամ կանխատեսելիության որևէ բան, որևէ վերացական հանգամանք չնշեցի, ի՞նչ փաստական հանգամանքի մասին են խոսքը։ Ընդհանրապես քննարկման առարկա չդարձեցի, որ ընդունենք միջին ծանրության հանցակի մեջ մեղադրվող Չարադյանի համար, այսքան պատվաժան մարդա երաշխավորություններ ներկայացրել։ Ուրեմն նոր քրեական դատավարության օրենսդրությունը մտնում է ուժի մեջ, գլխավոր դատախազ նորընտիր գլխավոր դատախազ, ես իրա մեջ եմ վերելու, որովհետև նոր գլխավոր դատախազը շատ ճիշտ բաներ են ասում ազգային ժողովում, ասում են այլևս կարող չպետք է իրարու։ Բայց ես ունեմ քրեական դատավարության օրենսգրքի մեջ ալտերնատիվ խախտման միջոցները ներառում։ Ես ունեմ տվել հնարավորություն, որ այդ ալտերնատիվ խախտման միջոցները համակցության մեջ կիրառվեն։ Մենք տեսնում ենք դատական պրակտիկայում սպանության, ավազակային հարձակման, ինչքան ցանել հանցագործությունների համար մի իշխանական ուղղմամբ պատգամավորի բանով երաշխավորությունով հանցակի մեջ մեղադրվող անձը ցանր հանցակի կամ առանձնապես ցանր հանցակի մեջ մեղադրվող անձը ազատ առաջ։ Միջին ցանրության հանցակի համար ակնհայտ թերի պրոբլեմատիկ քաղաքական ուրեմն ենթատեքստով գործի շրջանակներում ընդդիմադիր քաղաքական գործի համար բազմաթիվ ուրեմն պատվաշան մարդիկ հանրության մասնագիտական շրջանակներում հերինակություն վայելող այդպիսի իրավաբանական ոլորտի ներկայացնում են երաշխավորական դատարան անգամ քննարկման առարկա չի դարձնում, ասում են՝ լավ, մենք գտնում ենք, որ հիմքը չկա, հիմքին չենք էլ առանձնանում, ընդունենք, լավ, դատարը գտնում է, որ հիմքը կա, լավ, բայց նոր քրեական դատավարության օրենսգիրքը իզուր է բարեփոխումների բարեփոխումներով անդրադառնում, որ համակցության մեջ իրարու, չէ՞։ Ուրեմն կարելի է առանձնացնել պատվաշան դատարան համար 1 ձեր կարծես որոշումը ապօրինիա, որովհետև որևէ պատճառաբանություն չկա դեր որոշման դիքում, համար 2 Երկուս մեկ անգամ ապացուցվեց, որ դու պատվաշան դատարան։ Այն շրթայի մասն է, ավելի չարակալի նկատմամբ իրականացված քաղաքական քրեական հետապնդում իրականացնող շրթայի հերթական մասնիկն է, որը կոչված է բացառապես չարակալին կառնակալ ուղարկելու, իր քաղաքական հանրային գործունեությունը սահմանապակելու, իր քաղաքական խոսքը, որ այս քաղաքական գործընթացների շրջանակներում բազմաթիվ մարդկանց կողմից կարևորվում է, այդ խոսքը լրացնելու, դու բացառապես այդ ֆունկցիան եք կատարում, որևէ պատճառաբանություն չբերեց, դու որևէ պատճառաբանություն չբերեց։